Հինց ադրբեջանական իշխանությունն է ուղիղ պատասխանատու պատերազմական եւ մարդկության դեմ ուղված հանցանքների, այդ թվում Արցախի գրեթե բոլոր քաղաքացիական բնակավայրերը ահաբեկիչների ու վարձկանների օգտագործմամբ դիտավորյալ եւ նպատակային հարձակման ենթարկելու, 80 քաղաքացիական անձանց սպանելու, 165 քաղաքացիական անձանց տարբեր աստիճանի վիրավորումներ հասցնելու, հայգերիներին խոշտանգելու եւ զոհված զինծառայողների մարմինները անարգելու, Արցախի մոտ 40,000 քաղաքացիական բնակչության հայրենի տներից ունեզրկելու և բռնի տեղահանելու, Արցախում հայկական պատմամշակութային հուշարձանները պղծելու, վանդալիզմի ենթարկելու և ոչնչացնելու համար։ Ադրբեջանական իշխանությունները պատասխանատվություն են կրում COVID-19 համավարակի պայմաններում միջազգայինորեն անթույլատրելի զինված հարձակումների համար, որոնցով կատվածահար արեցին Հայաստանի ու Արցախի առողջապահության համակարգերը եւ դրանով ապահովեցին մահվան թվերի շեշտակի աճ։ Նույն կերպ էլ նրանք տարբեր գործիչների, իրավապաշտպանների ու լրագրողների նկատմամբ թշնամանքի մղումով քրեական գործեր հարուցելով փորձել են ուղղակի քողարկել իրենց կատարած ու կատարելիք վայրագությունները Արցախի խաղաղ հայ բնակչության նկատմամբ։ 44 օրյա պատերազմից հետո ադրբեջանական իշխանությունների այս քաղաքականությունն ավելի է սաստկացել, ստացել է նոր դրսևորումներ, թույլ չեն տալիս մարդկանց վերականգնել կյանքը պատերազմից հետո, անընդհատ խաղաղ բնակչության համար փորձում են ստեղծել հուսահատության մթնոլորտ, մարդկանց անվտանգության, կյանքի ու մյուս կենսական իրավունքների դեմ ամենօրյա հանցավոր ոտնձգություններով և այլ ահաբեկչական արարքներով։ Հայաստանի եւ Արցախի մարդու իրավունքների պաշտպանների վերաշարադրված գնահատականները հիմնված են հավատի կոնկրետ փաստերի վրա եւ տեղ են գտել մեր բազմաթիվ զեկույցներում։ Ուստի Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի դեմ ադրբեջանական իշխանությունների հայտարարած հետապնդման նպատակը ոչ այլ ինչ է, քան Արցախում ապրող յուրաքանչյուր մարդու ահաբեկելը եւ խաղաղ բնակչության մոտ խուճապ առաջացնելը։ Անգամ ադրբեջանական իրավապահ մարմինների բառապաշարն է բացահայտ վկայում այդ նպատակի մասին։ Սա իր հերթին նշանակում է, որ այդ հետապնդումն ունի քաղաքական շարժառիթներ և հիմնված է փաստերի բացահայտ մանիպուլյացիայի վրա։ Մենք միջազգային հանրությանը համոզված իրազեկում ենք, որ ադրբեջանական իշխանությունները շարունակելու են փաստերի կեղծումը և մոլորեցումը նորանոր մեթոդներով, ինչպես նաև խաղաղ բնակչության նկատմամբ իրենց հանցավոր արարքները խաղաղության կոչերի ներքո թաքցնելով, քանի դեռ իրենց ցեղասպան քաղաքականության համար հասցեական արձագանքի և պատասխանատվության չեն արժանացել ու չեն պատժվել իրենց հանցավոր արարքների համար։